Պատերազմի 18-րդ օրը վարչապետն ուղերձով դիմեց Հայաստանի, Արցախի ու Սփյուռքի հայությանը, վարչապետն արձանագրում է, այս ընթացքում մեր զորքերը հյուսիսային եւ հարավային ուղություններով որոշակի նահանջ են ունեցել, թշնամին փոխել է մարտավարությունը, փորձում է դիվերսիոն խմբերով խառնաշփոթ ստեղծել հայերի թիկունքում, ու չնայած դրան Արցախի պաշտպանության բանակը ծանր մարտերով մարդուժի եւ տեխնիկայի կորուստներ կրելով իրավիճակը պահում է վերահսկողության տակ ու հակառակորդին պատճառում մարդուժի եւ զինտեխնիկայի մեծաթիվ կորուստներ։ Մեզ համար չափազանց կարևոր է հասկանալ ստեղծված ռազմաքաղաքական իրադրությունը, բայց սրա համար էլ նախ պետք է հասկանանք այս պատերազմի ծագման պատճառներն ու պայմանները։ Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացում Ադրբեջանը քայլ առ քայլ հասել էր մի կետի, որտեղ ըստ էության հայ ժողովրդի առաջ Ղարաբաղի հայության առաջ դնում էր սեփական իրավունքներից հրաժարվելու պահանջ։ Այդ պահանջի էությունը հետևյալն էր. անհապաղ Ադրբեջանին հանձնել 7 տարածքներից 5-ը, ներկայացնել մնացյալ 2 տարածքները հանձնելու կոնկրետ ժամանակացույց եւ արձանագրել, որ Լեռնային Ղարաբաղի որևէ կարգավիճակ պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտումն ըստ վարչապետի որևէ պատճառահետևանքային կապի մեջ չպետք է լիներ տարածքներ հանձնելու հետ։ Տարածքներ պիտի հանձնվեն ոչ թե կարգավիճակի, այլ խաղաղության դիմաց։ Հակառակ դեպքում Ադրբեջանը սպառնում էր պատերազմով լուծել հարցը։ Մեր կառավարությունը, որ բանակցային այս բազան ստացել էր որպես ժառանգություն կամ ավելի ճիշտ բանակցային եզրափակիչ հանգրվան, ըստ էության հրաժարվեց նման ձևով հարցի քննարկումից, որովհետև դա անընդունելի էր։ Նիկոլ Փաշինյանը վերլուծելով իրավիճակը արձանագրում է, որ առանց Արցախի կարգավիճակի որոշակիության հարցի կարգավորումը հնարավոր չէ։ Մինչդեռ Ադրբեջանը մերժում է կարգավիճակի շուրջ որևէ լուրջ քննարկում, համարելով միակ կարգավիճակը, որ կարող է ունենալ Արցախը, ինքնավարությունն է Ադրբեջանի կազմում։ Սա նշանակում է, որ Ղարաբաղն Ադրբեջանի համար պետք է հայաթափվի։ 2020 թվականի հուլիսին տեղի ունեցած Տավուշյան հաղթական մարտերը ապացուցեց շատերի համար անսպասելին։ Ադրբեջանական բանակը ի վիճակի չէ ռազմական ճանապարհով լուծել Ղարաբաղի հարցը։ Այս արձանագրումը ցնցող նշանակություն ունեցավ ոչ միայն Ադրբեջանի, այլև բազմաթիվ այլ երկրների եւ առաջին հերթին Թուրքիայի համար։ Հուլիսյան մարտերից անմիջապես հետո սկսվեցին թուրք-ադրբեջանական աննախադեպ ծավալի զորավարժություններ։ Մեծաթիվ թուրքական զորախումբ եւ ռազմական տեխնիկա տեղափոխվեց Ադրբեջան։ Զորավարժությունների ընթացքում նրանք կրկին համոզվեցին, որ Ադրբեջանի բանակը ի վիճակի չէ մոտ ապագայում կոնկրետ խնդիրներ լուծել։ Եվ Թուրքիան որոշեց, որ այլևս ինքը պետք է զբաղվի Ղարաբաղի հարցի լուծման։ Արցախի դեմ պատերազմը, որ սանձազերծեց թուրք-ադրբեջանական ահաբեկչական վարձկանների դաշինքը, անսպասելի չէր։ Վարչապետն ասում է, որ մենք սպասում էինք, հարցը միայն ժամներ եւ ուղղությունը։ Արցախի պաշտպանության բանակն առաջին վայրկյաններից հերոսական կռիվ է տալիս տանկերով, զրահամեքենաներով, հրթիռներով, հրետանիով, ռազմական օդանավերով ու ուղաթիռներով, ԱԹՍ-ներով ու ահռելի մեծ թվով մարդուժի դեմ։ Թուրք-ադրբեջանա ահաբեկչական նախնական պլանը բլիցկրիգով գրավել Լեռնային Ղարաբաղը եւ հարակից տարածքները ձախողվել է մեր բանակի հերոսական գեներալների, սպաների, ենթասպաների, սերժանտների, զինվորների, կամավորների, աշխարհազորայինների, մեր պետական կառավարման համակարգի, Արցախի եւ Հայաստանի Հանրապետության ղեկավարների, կառավարությունների, ազգային ժողովների, տեղական ինքնակառավարման եւ պետական մարմինների համատեղ աշխատանքի շնորհիվ եւ ջանքերով։ Վարչապետը նկատում է ռազմավարական զսպման հնարավորություն ունեցող երկրները պատշաճ չեն գնահատում վտանգը, հարցը դիտարկելով միայն Ղարաբաղի հակամարտության համատեքստում, համարելով, որ տարածքներ խաղաղության դիմաց բանաձևը կարող է փրկել իրադրությունը։ Սա իհարկե անընդունելի լինելով մեզ համար շատ նման է
1938 թվականի Մյունխենյան համաձայնությանը, երբ իբր հանուն խաղաղության եվրոպական մի շարք տերություններ Գերմանիային զիջեցին Չեխոսլովակիան։ Իսկ թե ինչ եղավ հետո, գիտեք բոլորդ։ Եվ հիմա հարցը հետևյալն է. արդյոք աշխարհը թույլ է տալու մի նոր Հիտլերի ձևավորումը այս անգամ փոքր Ասիայում։ Վարչապետն անդրադարձավ նաև ամենացավոտ թեմային՝ մեր զոհերի թիվը շատ մեծ է։ Այս պահին մեր զոհերի թիվը շատ մեծ է, եւ ես սգում եմ մեր քաջարի նահատակների համար, ովքեր իրենց կյանքով պաշտպանեցին հայրենիքը, սեփական ժողովրդի ապրելու իրավունքը, պաշտպանեցին մեր ինքնությունը, արժանապատվությունն ու ապագան։ Եվ ես խոնարհվում եմ մեր բոլոր զոհերի, նահատակների, նրանց ընտանիքների, նրանց ծնողների եւ հատկապես մայրերի առաջ։ Եվ նրանց կորուստը համարում եմ իմ կորուստը, իմ անձնական կորուստը, իմ ընտանիքի կորուստը։ Անցած ուրբաթ Մոսկվայում ընդունված հայտարարությունը հետագա կորուստները կանխելու համար էր, բայց Ադրբեջանը հավատարիմ չմնաց հրադադարի պայմանավորվածությանը, այս պահին էլ հարձակումները շարունակվում են։ Վարչապետից առաջ Արցախին, Հայաստանին ու Սփյուռքին ուղղված կոչով դիմել էր Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նա հայտնել էր, որ թշնամին որոշ հատվածներում ունի առավելություններ, ռազմի ճակատը օր-օրի տեղափոխվում է ավելի խորք։ Այսօր էլ հավատում ենք, որ հաղթելու ենք։ Մենք պետք է համախմբվել։ Մենք պետք է միավորվել եւ ամենակարևորը մասնակցել մարտական գործողություններին։ Ակնկալում եմ իմ եղբայրների ակտիվ մասնակցությունը, Սփյուռքում ապրող ղարաբաղցիների, Հայաստանում ապրող մեր եղբայրներին։ Օրհասական պահն է այսօր։ Հայրենիքը պահելու եւ չպահելու, պատվով ապրելու փոխարենը անպատիվ ապրելու իրավունքից հրաժարվելու։ Մենք պետք է պատվով շարունակենք ապրել։ Հատուկ կոչով Արցախի նախագահը դիմեց նաև արցախահայերին զինապարտ եւ զենք բռնելու ունակ բոլոր այն հայրենակիցներին, որոնք այս օրերին Արցախում չեն։ Մեր հայրենիքն այսօր առավել քան երբևէ բոլորիս պաշտպանության կարիքն ունի։ Ձեր օջախները, պապերի գերեզմանները, ձեր զավակների ապագան անպաշտպան թողնելու առաջին հերթին բարոյական իրավունք չունեք։ Եթե որևէ մեկդ մտածում եք, որ Արցախից դուրս կարող եք ապահով ապրելու եւ արարելու համար արժանապատիվ կյանք գտնել ձեզ եւ ձեր ընտանիքների համար, չարաչար սխալվում եք։ Սա մեր վերջին ճակատամարտն է, որն իրավունք չունենք զիջելու, որտեղ դասալքությունը հավասարազոր է դավաճանության։ Ետ դարձեք, քանի դեռ ուշ չէ, քանի որ բոլորի տարարքները գնահատելու են ժողովուրդն ու պատմությունը։ Անեծքի փոխարեն ընտրեք օրհնության ճանապարհը։ Արցախի ու Հայաստանի ղեկավարները շեշտում են, Արցախն ուզում է հարցը լուծել խաղաղ բանակցային ճանապարհով, բայց հակառակորդին զինադադար կարելի է միայն պարտադրել։ Մանու Իրիցյան, ժամը լրատվական։